Ինչպես հայտնի է ծանրամարտի Եվրոպայի առաջնության բացման հանդիսավոր արարողության ժամանակ միջադեպ էր գրանցվել։ Դիզայներ ոճաբան Արամ Նիկոլյանն անսպասելի դեպի բեմ էր վազել։ Դրոշակագիր աղջկա ձեռքից խլել Ադրբեջանի դրոշն ու բոլորի աչքի առաջ այրել այն։ Արմլու լատվականն այս առնչությամբ հարցում է իրականացրել քաղաքացիների շրջանում, նրանցից հետաքրքրվել, թե ինչպես են վերաբերում Արամ Նիկոլյանի քայլին։ Շատ վատ։ Միանշանակ դրական։ Դա թիկունքից բանա, ուդարա։ Գերազանց։ Շատ վատ։ Նորմալ իմ կարծիքով, ոչ դրական, ոչ բացասական։ Իմ կարծիքով ճիշտ է, բայց չգիտեմ։ Չեմ կարա մեղադրեմ, բայց մի կողմից էլ սխալ է։ Ես տենց հարցերում չկամ։ Ինչ-որտեղ ճիշտ է, ինչ-որտեղ էլ չգիտեմ։ Լավ։ Ոչ շատ վարդ հարց է։ Воздерживаюсь. Вообще կողմեմ, ճիշտ ասած։ Վատ, շատ վատ։ Դե որովհետև ոնց որ ասած, եթե մարդ ինչ-որ մի բանի պրոտեստ ունի, կարելի է այլ ձևով ինքը դրսևորի։ Ոնց որ ինչ շահես դրանից, չենք իմանում, բացի վնասից։ Նեգատիվ։ Դուք շատ վատ։ Ինչու՞։ Որովհետև ինչ որ իրանք են անում, մենք չպետք է կրկնենք։ Չոր Թուրքիան անում կամ Ադրբեջան անում, մենք չպետք է կրկնենք, մենք ավելին ենք։ Իսկ Հայաստանի Ադրբեջանի դրոշը պետք է բարձրացվի Հայաստանում։ Եթե Ադրբեջան մասնակցում է, այո, բայց եթե չէ, կարիք չկա։ Լավ բան չի եթե, չի կարելի։ Մարդիկ դերերեն մրցման մեջն դուրնում այդպես բան է անում, չի կարելի։ Բայց մրցում է, ասում են, որ հասիպի հարցեր հայը։ Չէ, չէ, ոչ, սխալ է։ Ձերջ պդիտային, հլը որ, հետո եթե ուզում ես բան ասել են, ա գնաս Սյունիք, ասա, ինչ ստեղ ձև էր թափում, ում ա պետք։ Դա ճիշտ որոշում էր, որ իրանք այստեղից գնային և չմասնակցեն, սխալ ա իրանց տեղ, մենք չեն գնում, թող իրանք էլ չգան։ Շատ վատ։ Զարմացան։ Ոչ թե, հասկացաք չէ ինձ։ Քաղաքական առումով չեմ կարող գնահատական տալ, զուտ զգայական առումով, բնականաբար շատ կողմեմ, բայց ոչ քաղաքական առումով, քաղաքականությամբ թող զբաղվեն քաղաքագետները, դիվանագետները, ես նկատի ունեմ, որ զուտ այդ մեր մեջ նստած այդ հոգեբանական, զգայական, էմոցիոնալ վիճակի հետ կապված, բնականաբար դրական ավելի շատ քան բացասական, բայց երբեմն պետք է զգույշ լինել զգացմունքների հետ, իհարկե էմոցիաների հետ, երբ որ խոսք է գնում քաղաքականության մասին։ Կարծում սխալ էր, որովհետև ամբողջ աշխարհը նայում էր ու հայի կողմից սխալ քայլ էր, հենց ինքն էլ կարել դրոշը ու պետք է տես չայր, թող ամենասկզբից ինքը չկարեր, իսկ հետո չայրեր։ Ես էլ եմ բացասական տրամադրված դրա դիմաց, համենայն դեպս պետք չէր նման կերպ վարվել այս պահին։ Ինչքան էլ որ մենք բացասական ենք տրամադրված մեր թշնամուն Ադրբեջանի կողմից, համենայն դեպս դա միջազգային էր ու պետք չէր նման կերպ վարվել։ Կարող էր, չգիտեմ, առանձին կամ ինչ-որ նեղ առիթների ժամանակ միջոցառումների, բայց ոչ հանրային։ Ինձ համար դա ինքն է, չէ՞, մոդելավորել հագուստները, ու տենց ոչինչ չեմ կարա ասեմ։ Համ ինքը մոդելավորել է, համ ինձ թվում է ձևական բնույթ էր կրում։ Լիդա Եղիազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլու լրատվական։